Ադրբեջանը կամայականորեն շրջանցելով Ժնևյան երրորդ կոնվենցիայի դրույթները փորձում է լեգիտիմացնել ռազմագերիների հարցի քաղաքականացումը՝ նրանց վերաորակավորելով որպես ահաբեկիչներ կամ քրեական հանցագործներ։ Սա դասական իրավական մանիպուլյացիա է, որի նպատակն է միջազգային մարդասիրական իրավունքի օբյեկտ հանդիսացող անձանց վերածել քաղաքական սակարկությունների գործիքի։ Ցանկացած խաղաղության պայմանագիր, որը չի ներառում ռազմագերիների և պահվող անձանց անվերապահ հայրենադարձության հստակ և իրավաբանորեն պարտադիր մեխանիզմներ, ուղղակիորեն խախտում է միջազգային իրավունքի նորմերը։ Միջազգային իրավակարգում գերիների վերադարձը դիտարկվում է ոչ թե որպես կողմերի բարի կամքի դրսևորում, այլ որպես պետությունների անվերապահ պարտավորություն, որն ուժի մեջ է մտնում ռազմական գործողությունների ավարտից անմիջապես հետո։ Հիմնարար հարցադրումը մնում է իրավական հարթությունում՝ հնարավո՞ր է հասնել տևական և լեգիտիմ խաղաղության մի միջավայրում, որտեղ անտեսվում են մարդու հիմնարար իրավունքները և միջազգային իրավական պատասխանատվությունը։